Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Նախագահ Արմեն Աղափարամյանը Ֆրանսիայի քոլեջները ներս հանդես եկել հասախոսություններով։ Միջոցառում Ֆրանսիայի հայկական գազմագերությունները համագարկող խորհրդի նախաձեռնությամբ։ Հայաստանի Հանրապետության և Արցախի բարձրաստիճանայրերը երաշխիքի մեջ հարկեցին զոհված հայրենիներուն հիշատակը։ Թահուկ թրքական ուղղաթիռները գրակվածած են ցուցարաներուն վրա։ Արեմտյան Հայաստանի ազգային հավաքականը հայտնվել է դիխումբին մեջ։ Արեմտյան Հայաստանի Սեպաստիանը հանքը։ Նախագահ Արմեն Աղափարամյանը որպես հրավիրյալ թասախոս Ֆրանսիայի Անտիպ քաղաքի քոլեջի խումբ աշակերտներուն համար նոեմբերի 11-ից զինաթաթարին հաջորդած խաղաղության համաժողովի 100-ամյակը թեմայով թասախոսություն կարդացած է։ Շարք աշակերտներ իրենց հարկանկի դուր կմատուցել են խաղաղության համաժողովի 100-ամյակին և հայկական հարցին, որ Արեմտյան Հայաստանի մեջ 1894-1923 թվականներուն հայերուն թեմ իրականացված ցեղասպանության հետևանքն է։ Աշակերտները ուշադրությամբ կհետևեին թասախոսության, հանդեսկուքային, համապատասխան հարցերով և այդպեսով կբացահայտեին Գիրիկյո և Արեմտյան Հայաստանի պատմությունը, ինչպես նաև միջին արևելքի մեջ տեղի ունեցող վերջին զարգացումները։ Նախագահ Արմեն Աղափարամյանի ներկայությամբ Արեմտյան Հայաստանի Հանրապետության պատգամավոր Անդրանիկ Ռոբերտի Ազիլազյանը բաժանաբես ստացավ Արեմտյան Հայաստանի ինքնության փաստաթուղթը և իր պատգամավորական լիազորակիրը 5 տարի ժամկետով։ Այս առիթով թույլ տվեք նաև նշել, որ Մարսելի մեջ հայկական եկեղեցական խորհրդի նախագահ բարոն Անդրանիկ Ազիլազյանը վերջերս ընդերվել է որպես Ֆրանսիայի հայ արաքելական եկեղեցի խորհրդի նախագահ։ Արեմտյան Հայաստանի Հանրապետությունը կշնորհավոր է բարոն Անդրանիկ Ազիլազյանին և կմաղթե այս բացառիկ հանձնարարությունը շարունակելու հպարտությամբ և վճռականությամբ, վայելելով Արեմտյան Հայաստանի նախագահ Արմեն Աղափարամյանի փարոյական աջակցությունը։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերու գազմավորման 26-րդ տարեդարձին գաբակցությամբ Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության բարձրագույն ղեկավարությունները այցելել են Երափլուր, հարկանկի դուրս մատուցելու իրենց կյանքի, հայրենիքի անկախության համար զոհաբերած հայրենիներու հիշատակին։ Երափլուր Բանթեոն այցելել են Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը, վարչապետ Նիկոլ Փաշինյանը, Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը, ՆՍՕԴԴ Քարեքին Փեն ամենայն հայոց կաթողիկոսը, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը, պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը, բարձրաստիճան այլ պաշտոնյաներ։ Հնչեր է Հայաստանի Հանրապետության պետական օրհներգը, բարձրաստիճան այրերը ծաղիկներ դրել են սպարապետ Վասկեն Սարգսյանի, զորավար Անդրանիկի Շիրիմներուն և Արցախյան պատերազմին զոհված ազատամարտիկներու և զինծառայողներու հիշատակը հավերժացնող հուշագոթողին։ Հունվարի 16-ին Իրաքի Քրդստանի մեջ Իրաքյան Քրդստանի արևելյան Թահուգի նահանգին մեջ տասնյակ իրաքցի ցուցարարներ ներխուժեր են Շելաթից դեղակայված թրքական զինվորական խարիսխ, որ մեյետք բռնագրավիչ բանակը գրակվածած է։ Իրաքի արդակետ գործոս նախարարությունը թադաբարդեր է թրքական զորքերու գրակոցները իրաքցի ցուցարարներուն վրա, ովքեր փողոքեր են Թահուգի շրջանին թուրքի ռազմական ներկայության թեմ առանց ընդգծելու պատճառը։ Իրաքի մեջ ներկայիս փողոքի ալիքը բարձրանա օդար ուժերու, Թուրքիո, ՆԱՏՕ և Ամերիկյան Միացյալ Նահանգներու ներկայության թեմ։ Հունվարի 26-ի երեկոյան հրապարակված հայտարարության մեջ Իրաքի արդակին գործոս նախարարությունը թադաբարդեր է թրքական զորքերու կողմէ հյուսիսային Իրաքի Թահուկ նահանգի Շելաթի շրջանին իրաքցի քաղաքացիներու վրա բացված գրակոցները, որոնք պատճառ դարձած են քանի մեծ սպանվածներու և վիրավորներու։ Ավելի վաղ Իրաքի Քրդստանի արևելյան Թահուկ նահանգի Շելաթիզի շրջանի տասնյակ իրաքցի ցուցարարներ ներխուժեր էին թրքական ռազմագայան։ Անոնք այնտեղ այրեր էին 8 հրասայլ և այլ ռազմական մեքենաներ, թուրք զինվորականներուն և քյուրդ ցուցարարներուն միջը փախումներուն հետևանքներով 2 թուրք սպաներ վիրավորվել են, նաև ցուցարարները քանի մի թուրք զինվոր քերևարել են։ Այս փողոքը ընդդեմ թուրքի ռազմական ներկայության Իրաքի մեջ տեղի ունենա այն ժամանակ, երբ վերջին շրջանին բարձրացած են ցայներ, ինչպես բնակչության մագարտակով, այնպես էլ իրաքի ղեկավարության կողմէ, որպեսի դուրս բերվին Ամերիկյան Միացյալ Նահանգներու բռնակրավող ուժերը երգիրեն։ Իրաքյան խումբերը ընդարձակել են իրենց չանկերը, բաղանչելով չեղյալ հայտարարել Բաղդադի անվտանգության համագործակցությունը Ուաշինգտոնի հետ և դուրս բերել Ամերիկյան Միացյալ Նահանգներու զորքերը երգիրեն։ Լեհաստանի գրագով քաղաքին մեջ տեղի ունեցել է Քոնիֆայի վիճակահանությունը։ Հայաստանի ազգային հավաքականի նախկին ավագ Հարություն Վարդանյանի գլխավորած Արեմտյան Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականը հայտնվել է դիխումբին մեջ Ուրբիդի մրցի հարավային Օսեթիայի և Սեգեյան երկարամասի հավաքականներուն հետ։ Հիշեցնենք, որ Քոնիֆայի Եվրոպայի առաջնությունը պիտի գայանա հունիսի 5-ին 14-ը Արցախի մեջ։ 2018-ի հունիսին Արեմտյան Հայաստանի հավաքականը Լոնդոնի մեջ մասնակցել էր Քոնիֆայի առաջնության 4-րդ եզրափակիչին բարձրացնելով Սեգեյան երկարամասի թիմին և դուրս մնացել էր մրցաշարեն։
Սինջան քյողը գտնվի Արևմտյան Հայաստանի Սեպաստիա վիլայեթի Դևրի քավարագին մեջ, Դևրի քաղաքեն 25 կիլոմետր հյուսիսարևմուտք։ Քյողը ավերվեր է, իսկ բնակչությունը Գոդորվեր կամ բնությամբ տեղահանվեր է 1915 թվականին։ Սինջանի մեջ կար 1315 թվականին կառուցված ցուրտեվոր կանոնով եկեղեցի։ Քյողին մեջ կորձեր հայական վարժարան։ Արմաթախ քյողը նույնպես կգտնվի Արևմտյան Հայաստանի Սեպաստիա վիլայեթի Դևրի քավարագին մեջ, Դևրի քաղաքակեն 10-11 կիլոմետր հեռու Եփրադի վտակ Դևրիգի հովիտին։ Ամթաղի բնակչության սկալի մասը զոհվեր է 1915 թվականի հայերութեմ գդարված ցեղասպանության ժամանակ, իսկ մյուս մասը դարակրվեր է։ 1909 թվականին ան ուներ 600 հայ բնակիչ, Արմթաղն ուներ եկեղեցի և նախագրթական ուսումնարան։ Այսօրվա համար նախադեսած էինք այս կանը։ Հաջորդին ձեզ կներկայացնեմ Վադիմ Ունեմի ստեղծագործությունը Արմեն Բողոսյանի կատարողությամբ։Պատիվ ունեմ նա ինձ ասաց, և նույն պահին էլ հեռացավ, բայց ետ չեկավ, անմահացավ։ Կյանքս կտամ հայրենիքիս, հոգիս Աստծուն պատիվս ինձ։ Լեսահոլովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության բաստունական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։